այսօր իմանալու ենք, թե ինչ է հավատը։ Հիմա նստած ես, նստելուց առաջ ստուգել ես, թե արդյոք աթոռը քեզ կպահի, թե ոչ։ Հավանաբար ոչ, միգուցե դրա մասին նույնիսկ չես էլ մտածել։ Հիմա ոտքերդ բարձացրու, քո ամբողջ ծանրությունը աթոռի վրա է, և դու վստահ ես, որ չես ընկնի։ Աստվածաշունչն ասում է. Բայց առանց հավատի անհնար է նրան հաճեցնել, որովհետև Աստծուն մոտեցողը նախ պետք է հավատա, թե Աստված կա, և նա վարձահատույց է լինում իրեն փնտրողներին։ Աստծուն հավատալ նշանակում է վստահել Աստծո խոսքին և գործերին առանց հարցերի։ Դա նշանակում է ամբողջությամբ վստահել նրան։ Դու վստահում ես նրան, երբ ընդունում ես Տեր Հիսուսին որպես քո Փրկչի։ Հիմա, երբ դու արդեն քրիստոնյա ես, Աստված ուզում է, որ դու շարունակես հավատալ իրեն։ Դու հավատքի կարիք ունես, որ կարողանաս կառավարել դժվարությունները, որոնք կգան քո կյանքում։ Դու հավատքի կարիք ունես մեղքին ոչ ասելու։ Դու հավատքի կարիք ունես, որ վստահես Աստծո ծրագրին, որ ունի քեզ համար։ Եբրայեցիներին 11-րդ գլխում Աստվածաշունչը մարդկանց ցանկ է ներկայացնում, ովքեր հերոսներ էին Աստծո հանդեպ ունեցած իրենց հավատքի շնորհիվ։ Նրանք ինձ և քեզ պես էին։ Աստված պատմում է մեզ նրանց մասին, որ խրախուսի մեզ հավատք ունենալու։ Աստված հավատարիմ է քեզ, և դու կարող ես հավատալ նրան։ Շնորհակալություն հայտնիր Աստծուն քեզ հավատարիմ լինելու համար։ Խնդրիր նրան, որ օգնի քեզ վստահել իրեն կյանքի ցանկացած իրավիճակում։ Հաջորդ անգամ իմանալու ես, թե ինչպես կարող ես վստահել Աստծուն։ Տեսություն։Ձովում լովում է, ալիքներն ինձ վախեցում է։